մեր քվեարկությունը պայմանավորված էր նրանով, որ ոչ թե կամնտիր արձանագրության վերաբերյալ էր վերաբերմունքը, այլ կառավարության դիրքորոշման, որովհետև շատ լավ հնարավորություն ու առիթ էր, հատկապես Ադրբեջանի կողմից իր սանձարձակ պահվածքին համարժեք նաև նման հայտարարությանը, համարժեք արձագանք տալու տեսակետից, և ևս մեկ անգամ փաստում ենք, որ Հայաստանի գործող իշխանությունը շարունակում է խուսափողական վարքագիծը Արցախի Հանրապետություն բառակապակցությունը օգտագործելու ուղղությամբ։